Դե ինչպիսին էր 2016-ը տնտեսական առումով Հայաստանի քաղաքացիները թերևս երբեք չիմանան։ Մարդիկ մտածում են, եթե տնտեսությունն աճել է, ուրեմն պետք է ավելի լավ ապրեն, եթե ոչ, վատ են ապրելու։ Այստեղ է, որ աննախադեպ երևույթ գրանցվեց. Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը հակասող գնահատականներով հանդես եկավ տնտեսության վերաբերյալ։ Հերացող վարչապետ Հովիկ Աբրահամյանը ոչ միայն գոհ էր տնտեսական արդյունքներից, այլև սեպտեմբերին կառավարության նիստում հայտարարեց. Հայաստանն անցել է որակապես նոր տնտեսական աճի։ Անգամ շարունակող գնահատման համատեքստում 2016 թվականի հունվար-հունիսին տնտեսական ակտիվության ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի նկատմամբ գրանցվեց 4.8% աճ։ Կարելի է փաստել, որ չնայած ներքին սպառման կրճատմանը, Հայաստանի Հանրապետության վերջին 1.5 տարվա տնտեսական աճը ապահովվել է արտաքին առևտրի շնորհիվ։ Սա նշանակում է, որ ներքին սպառման պայմանավորված տնտեսական աճից մենք անցնում ենք որակապես նոր արտադրությամբ և արտանմամբ ուղղորդվող տնտեսական աճի։ Սակայն ընդամենը 6 օր անց արդեն նոր վարչապետ Կարեն Կարապետյանը ճիշտ հակառակ համոզմանն էր։ Տնտեսության վիճակը չափազանց ծանր է, ազգային ժողովի ամբյոնից հայտարարեց Գազպրոմի նախկին բարձրաստիճան կառավարիչը։ Մենք կոնկրետ քայլեր ենք ձեռնարկելու եւ սոցիալական լարվածության ներդրման ուղղված եւ նաեւ բիզնեսի զարգացման առումով։ Բայց մենք պետք է հասկանանք, որ կախարդական փայտիկ չկա։ Եվ այս պահին ես կարող եմ ասել, եթե մենք ուզում ենք մեր տնտեսության մեջ փոփոխություն անենք, մենք պետք է համակարգային փոփոխություններ անել։ Համակարգային փոփոխություններ։ Ռեալ մեր տնտեսության վիճակը բաց ազդիվ ասում եմ, շատ ծանր է, չափազանց ծանր է։ Հակասությունն այսքանով չավարտվեց։ Շաբաթներ անց Իշխող Հանրապետականի համագումարում նախագահ Սերժ Սարգսյանը հանրությանն իրազեկեց. 2007-ից 15 թվականների ընթացքում Հայաստանը գրանցել է գրեթե 30%-անոց տնտեսական աճ, իսկ բնակչության բարեկեցությունը էականորեն է մեծացել։ 2007-2015 թվականներին Հայաստանն ապահովել է 29.3% իրական տնտեսական աճ, իսկ արժույթի միջազգային հիմնադրամի գնահատականներով 32% աճ։ Այս իրողությունները միայն մեկ բան են հուշում. էականորեն մեծացել է բնակչության բարեկեցությունը։ Բայց ինչպես ասում են, եթե նախկինում քչով բավարարվում էինք, այսօր ավելի մեծ կարիքներ ունենք։ Ազգային վիճակագրական ծառայության և ֆինանսների նախարարության տվյալներով, եթե 2008 թվականին տնտեսական ճգնաժամից առաջ երկրի համախառը ներքին արդյունքը կազմում էր 11.9 միլիարդ դոլար, իսկ պետական պարտքը 1.9 միլիարդ դոլար էր, ապա 2015 թվականը փակեցինք 10.5 միլիարդ դոլար տնտեսությամբ, մինչդեռ պետական պարտքը ավելացել էր 2.6 անգամ և կազմում էր 5.71 միլիոն դոլար։ Իսկ ինչ պատկեր ունենք անցած 2016 թվականի արդյունքում, չնայած իշխանությունների հայտարարած տնտեսական աճին, երկիրը շարունակեց հսկայական պարտքեր կուտակել։ Ըստ ֆինանսների նախարարի 2016 թվականին պետական պարտքը ավելացել է մոտ 1 միլիարդ դոլարով, հասնելով 5 միլիարդ 905 միլիոնի։ Պաշտոնական տվյալներով 2016 թվականին տնտեսությունն աճել ընդամենը 0.5%-ով, հետևաբար տարվա վերջում մեր ՀՆԱ-ն կազմել է 10 միլիարդ 700 միլիոն դոլար։ Դեռ չենք հասել նախաճգնաժամային մակարդակին։ Թե այդ 0.5% տնտեսական աճը, որն ապահովվել է 1 միլիարդ դոլարի հաշվին, ինչ ազդեցություն է ունեցել մարդկանց կենսամակարդակի վրա, դժվար չէ կռահել։ Երևանյան փողոցներում մարդիկ դժգոհ են։ 2016-ի տնտեսական աճը կարծես չեն նկատել նաև գործարար հանրությունում։ Շատ ցավով պետք է ասեմ, որ վերջին 3 տարին մենք դեպի նվազման տենդենսով ենք գնում։ Այսինքն, եթե հարց տաք, թե 15 թվին ինչպես էր իրավիճակը 14-ի հետ համեմատած, ես կասեի նույնն էր, չհաշված նրան, որ մենք 15 թվականին երևի այդպիսի ցնցումներ չենք ունեցել, ինչպիսին որ 16 թվին ունեցանք, բայց ես այսպես ամեն տարի վրա տեսնում եմ 30-40% նահանջ ունենք։ Գործարար հանրությունը այս տնտեսական աճերը զգում է, օրինակ դուք ձեր ապրանքները, ծառայությունները ավելի շատ վաճառում եք, քան նախկինում, եթե ասում եմ, որ տնտեսական աճ կա։ Ոչ, տնտեսական աճ ասելով, եթե ես չգիտեմ ինչ նկատի ունեն, կոնկրետ ես եթե վերցնեմ իմ գործարար, այսպես ասած, իրականությունը, ինչպիսի տնտեսական աճ, ես
օրս օրը իմ պատասական գողմերը ավելի է շատանում, իմ իրավիճակը ավելի է դժվարանում, պահելու այդ հիմնարկությունը, պահելու այդ պանվորներին, աշխատավարձերը, ես ոչ մեկ աճ չեմ տեսնում։ Հիշեցնենք, որ 2016 թվականի պետական բյուջեով նախատեսված էր ապահովել առնվազն 2.2% տնտեսական աճ։ Անցած տարվա ընթացքում կառավարության ներկայացուցիչները անգամ կարծիք էին հայտնում, որ մի գուցե աճն ավելի մեծ լինի, իսկ երբ տարվա վերջին պարզ դարձավ, որ աճը 4.5 անգամ պակաս է ծրագրվածից, կառավարության անդամից ֆինանսների նախարար Վարդան Արամյանից նույնիսկ այսպիսի հայտարարություն լսեցինք։ Գիտեք, ես այն թեզը չեմ կիսում, որ այն ինչ որ նախատեսում եք, պարտադիր պետք է ապահովեք ցանկացած գնով։ Որովհետև ի տարբերություն ձեզ, ես ավելի կարծում եմ, պետք է մտածեմ ոչ թե ընդամենը 1 տարվա հորիզոնով, որ ցանկացած գնով ես պետք է դա ապահովեմ, այլ ավելի հեռատես գնով, հեռատես հորիզոնով։ Տարվա վերջին նաև հայտնի դարձավ, յուրաքանչյուր տարի հարկավոր է առնվազն 5% տնտեսական աճ, որպիսի բնակչության կենսամակարդակը բարելավվի։ Լրագրողներին այս թիվը հայտնած տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Սուրեն Կարայանը, սակայն, դժվարացավ ասել, թե Հայաստանը երբ կհասնի նման աճի։ Որպեսզի մենք կարողանանք անցնել մեր զարգացման փուլերը և իրականացնենք այն սոցիալական և մնացած այլ ծրագրերը, մեզ միջնաժամկետ հատվածում անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք արձանագրել 5-6% աճ, որը իր հերթին կբերի աղքատության մակարդակի կրճատմանը, սոցիալական և ժողովրդի եկամուտների մակարդակի աճին։ Հնարավոր է անցած տնտեսական տարին հիշվի նաև դեֆոլտ բարի պատճառով։ Քննարկումը բացեց առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հոկտեմբերին հայտարարելով. «Մեր երկրին մոտ ժամանակները սպառնում է իրական տնտեսական աղետ, այս անգամ թաքնված դեֆոլտ բարեհունչ անվան տակ»։ Այն, որ իշխանությունները ստիպված են պարտք վերցնել պետ բյուջեի բացերը փակելու համար, գաղտնիք չէ, ինչպես ասացինք 2016-ին պարտքը աճեց ևս $1 միլիարդ և տարվա վերջին ընդհուպ մոտեցավ աննախադեպ $6 միլիարդ սահմանագծին, դա Հայաստանի ՀՆԱ-ի կեսից ավելին է։ Սակայն սա ամբողջը չէ, 2017-ին ևս իշխանությունները շարունակելու են պարտք կուտակել։ Այս մասին անցած դեկտեմբերին հայտարարեց ֆինանսների նախարար Վարդան Արամյանը, նախատեսված է պարտքը ավելացնել առնվազն $400 միլիոն։ Ինչպես ենք մարելու այն, նախարար Արամյանն օրինակ լավատես է։ Մենք պարտքի սպասարկման մասով որևիցե խնդիր չունենք, 2016 թվականին չենք ունեցել և 2017 թվականին չենք ունենալու։ Տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանը ընդամենը 1 թիվ բերեց. 2 տարուց Հայաստանն ավելի շատ գումար է հատկացնելու պարտքի մարմանը, քան պաշտպանության ոլորտին։ Խնդիրն ենա, թե մենք պետք վարկը ոնց ենք օգտագործում, հա։ Այսօր մենք ունենք 5-9 միլիարդ պետական պարտք, բայց որ ասենք ինչ ենք ստեղծել մենք դրա, հա, ինչ ենթակառուցվածք ենք ստեղծել, որը հետագայում պիտի բերի տնտեսական աշխուժացման ու այդ տնտեսությունը կարողանա սպասարկել այդ պարտքը։ Մենք չունենք նման բաներ, հա, ուղղակի մենք կոպիտ ասած ինչ որ լաթեր ենք գցել ու կարկատել ենք տնտեսության այս ու այն անցքերը։ Այսօրվա պետական, այսօր պարտքի, պետական պարտքի սպասարկման մասին արդեն նույնիսկ կառավարությունից հնչում են որոշակի մտահոգություններ, բայց կարծում եմ դա այնքան էլ անկեղծ չի, մտահոգությունները շատ ավելի մեծ են իրականում, ուղղակի այդ մասին հրապարակային չի խոսում իշխանության ներկայացուցիչների կողմից։ Մեր պետական պարտքը 2 տարի հետո կունենա այնպիսի սպասարկման կարիք, որը ավելի շատ է, քան պաշտպանության ծախսերը։